Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին ռազմայինասիրական Նարեկ Մարկարյանի եւ Սերգեյ Սարգսյանի հետ։ Դուք դիտում եք հաղորդում, որից հետո մարդիկ սկսում են ոչ միայն սիրել Հայաստանը, այլև գժվել Հայաստանի համար։ Մեզ նման կամ համարյա մեզ նման։ Այո, իսկ այս փաթեթի մեջ դիտեք։ Թմրանյութի ամենամեծ խմբականակը բռնագրավվել է Հայաստանում։ Պայքար ընդդեմ կենսաթոշակային բարեփոխման։ Աշոտյանը առաջարկում է վերանվանել երկիրը։ Հայեցի պլաստիկ վիրահատություն։ Մեղրի Մաքսատունը եւս մեկ անգամ օգնեց, որ Հայաստանը դառնա տարածաշրջանային առաջատար, այո։ Այդտենց տարածաշրջանի մնացած երկրներ գնացեք նախանձեք։ Այսքան հերոին ոչ միայն Հայաստանը, այլ նաև ամբողջ տարածաշրջանը չեր տեսել։ 928 կիլոգրամ թմրանյութը հայտնաբերել են ՊԵԿ նախաբաստողմային հսկողության վարչությունն ու ազգային անվտանգության ծառայությունը։ Բեռնատարի վարորդ Ավթանդիլ Մարտիաշվիլին մուտք է գործել Մեղրի Մաքսատուն Իրանից Վրաստան տարածքի փոխադրում կատարելու համար։ 928 կիլոգրամ հերոին տեսակի թմրամիջոց, որն աննախադեպ քանակ է ոչ միայն Հայաստանի մաքսային ծառայության ողջ գործնեության ընթացքում, այլ նաև տարածաշրջանում արձանագրված հայտնաբերումների առումով։ Okay, հասկացանք, բոլորի պորտը տեղն ենք դրել։ Նման քանակի թմրամիջոց տարածաշրջանում հայտնաբերվում է առաջին անգամ։ Okay, համարյա մի տոննա հերոին, բադլնեմ։ Չես հիշում վերջի անգամ ինչ եղավ, երբ տենց ասեցի։ Ահա, ճիշտ, ապշացլնեմ։ Լավ, բա այդ ո՞նց է անցկացվում, որ ոչ ոք չի տեսնում այդ հերոինը։ Բեռնատարը առաջին հայացքից ամբողջովին դատարկ է եղել, սակայն երբ Մաքսակետի աշխատակիցները ստուգում են իրականացրել ռենտգեն սարքավորման միջոցով, հայտնաբերել են անհասկանալի բեռ։ Հենց այդ անհայտ բեռի պատճառով էլ Վրաստանի քաղաքացուն եւ նրա բեռնատարը ուղեկցել են մանրակրկիտ զննության։ Առաջին կասկածը մաքսանայնությունն է։ Բեռնատարի կցորդի հատակին թաքստոցում 47 փաթեթ հերոին է հայտնաբերվել գրեթե 1 տոննա քաշով։ Դիսնես թանկ է հերոինը։ Հա, ասում են լավ թանկ է, ինչքան գիտեմ գրամով են ծախում։ Ինչքան է մի գրամը։ Ես ինչ իմանամ։ 1 գրամ հերոինի արժեքը տատանվում է 100-ից 200 ԱՄՆ դոլարի շրջանակներում։ 1 գրամ հերոինի արժեքը տատանվում է 100-ից 200 դոլարի սահմանում։ Փաստորեն մենակ մենք տեղյակ չենք գներից։ Եթե 1 գրամը արժի 100-ից 200 դոլար, ուրեմն 1 տոննան կարժենա անգամ 1000 Չստեսնեմ։ Այո, ուղղակի ես միշտ ես դզում եմ, որ հումանիտար կրթությունով մարդիկ փորձում են ինչ-որ բարդ հաշվարկներ անել։ Բարդ չի, 1 կիլոյում 1000 գրամ Okay, հանձնվում եմ։ Ինչքան է։ Մասնագետները ինչ են ասում։ Մասնագետները հաշվարկել են, որ հայտնաբերված հերոինի ընդհանուր արժեքը տատանվում է 100-ից 200 միլիոն դոլարի սահմանում։ 200 միլիոն դոլար վերջնա։ 100-ից 200։ Մեկա վերջնա։ Ես հիմա հասկանում եմ, որ շատ սխալ բան եմ առաջարկում, բայց դու նույն բանն ես մտածում ինչ որ ես։ Շատ սխալ բան ենք երկուսս էլ մտածում, բայց գիտենք ըստ օրենքի հիմա վառելու են հերոինը, բայց ախր այդ պոտենցիալ փողը, ախր մեզ հիմա շատ պետքա։ Հա, կարելի է մի կես տարվա գազի փողը դրանով տալ փակել կամ թոշակները բարձրացնել։ Կամ ուղղակի տալ թոշակառներին ու չբարձրացնել թոշակը։ Բայց հա հիմա շատ շատ սխալ բան ենք ասում։ Ուղղակի անթույլատրելի բան։ Մհերը ի՞նչ է կարծում սրա մասին։ Մհեր, մհեր, մհեր։ Հա, չարիկա, իսկականից չարիկա ու հիմա շատ ված բան եմ ասելու։ Դա փող ախր հեչ չէր խանգարի մեզ։ Հեչ որ չէ, Թումանյան փողոցը մի 4 անգամ կասֆալտապատեինք։ Գիտես չէ, մհերը ուղակի երիտասարդ է, արի ինտելիգենցիային հարցնենք։ Հա, ճիշտ է, իրանք ազնիվ հասուն մարդիկ են։ Դա նարկոտիկի, դա ու այդի շատ ված բանը, մենք դատապարտում ենք, դա ընդհանրապես հա ինչ ես տենց նայում, չէ։ Ձեր Վիտալիկ ուզում ասի մեզ տուն կարող են կարդնել այդ փողը, բայց չէ, ախր չէ, չի կարի ձեր Վիտալիկ։ Ni pravilne to haskanum es pay mimia։ Ետ հա Էրիկ կլողանալու տեղ կունենա, այնքան մի քիչ ավելի տակ կլիներ, բայց դե այդ նարկոտարգովիցների փողը ես չեմ ընդունում, ձյաձ Վիտալիկ, չնայած գուցե կեսը վարեք, կեսը մեզ դակուղակի։ Այդքան էլ չօգնեցիք մեզ։ Հարա ինչ ծախենք, պահենք մեզ, լավ ուրախ կանցնի կյանքը Հայաստանում, եթե ջոնգում եք ինչ եմ ասում։ Քյարթ համայնք, քո կարծիքը ոչ մեկ չէր հարցնում։ Արի սենց, ոնց ժողովուրդը ասի, տենց էլ կանենք, ժողովուրդ… Վարել, միանշանակ վարել։ Բայց… Ինչ բայց, ասացի վառելու վերջ ինչ կա չհասկանալու։ Ես էլ գիտեմ ճարպիլ ժողովուրդ ես, դրա համար մեկը երկուս չի դառնում։ Տղեկ, ես իմ кайֆը արդեն արել եմ, 7-րդ երկնքում եմ։ Ինչի՞ կարող է այդ բռնագրավածից մի քանի գրամ
թրծրել ես։ Չէ, այցավը տանեմ, իմ կայֆը ավելի մեծ կայֆա։ Մեր բռնագրաված թմրանյութի խմբականակը ամենամեծնա տարածաշրջանում, կերակ վերացիք, մերնամենամեծնա։ Շարունակվում է պայքարը պարտադիր կենսաթոշակայինի դեմ։ Դե այն որ աշխատավարձից ավելի շատ պետք է պահվի այդ պտին, որն արդեն պահում են։ Չէ, դեռ երկու շաբաթ կա միջև մեր աշխատավարձը։ Դեմեմ նախաձեռնության անդամները նախ զգուշացրին ազատության հրապարակի հավաքն ու երթը խաղաղ բնույթի են։ Հետո արդեն բուն ասելիքի մասին դեմեմ պարտադիր կուտակայինին։ Բոլորս պիտի պահանջենք, որ սահմանադրական դատարանը կասեցնի այդ օրենքը, չհապաղի։ Ահա, ընդունվել է օրենք, ահագին քաղաքացիներ դեմ են այդ ավել վճարելուն ու դրա դեմ ցույց արվում։ Ու մենք sense չենք իմանա ինչի մասին խոսել, եթե ցույցին չմասնակցեին մեր հին ու բարի հերոսները։ Ինչքան պիտի արհամարեն, ինչքան պիտի նվաստացնեն ու չսիրեն սեփական ժողովրդին, որ նրան հասցնեն ահա այս վիճակի, սա ցինիզմ, դաժանություն, այլևս որակելը շատ թույլ եւ շատ մեղ։ Այո, ԲՀԿ-ի գրասենյակի ներկայացուցիչը եկել էր շատ լուրջ ճառով։ Միակ բանը, որ ԲՀԿ-ն այդ օրը մոռացավ բերի իր հետ, դա իրենց 500,000 աջակիցներն էին ու ես իմ քանի 100,000 կուսակցականները։ Լավ, բա էլով կար հավաքին։ Այո, ժառանգության գրասենյակն էլ ներկայացուցիչ ուղարկեց Ռուբիկ Հակոբյանը ժառանգությունից, չէ՞։ Համատաբար։ Պարոն Հակոբյանը կարևոր պարզաբանումներ տվեց։ Մարդիկ փորձում են հարց տալ եւ պատասխանել, թե ովքեր են ուղղորդում այս կազմակերպված ավակը։ Կապում են ինչ-որ քաղաքական ուժերի հետ, կապում են ինչ-որ անատների հետ։ Ո՞վ է կապում քաղաքական ուժերի հետ։ Ինչքան գիտեմ, այդ շարժումը չի ուղղորդվում։ Սպասի թող ինքը ասի։ Այո, այս ավակը ուղղորդվում է։ Բայց ուղղորդվում է ժողովրդի բացարձակ մեծամասնության կողմից եւ ձեր կողմից։ Ես սա է այս ավակի առավելությունը։ Ես զգում եի, որ ժողովրդի մատը խառն է, ժողովուրդ։ Բարի երեկո։ Ժողովրդան, ես ցույցի մեջքին դու ես կանգնած։ Ինչից վերցրեցիք, ով ա ծակվել։ Ժառանգությունից, Ռուբեն Հակոբյանը։ Ժառանգությունից էր, չէ՞ այստեղ։ Հա, հա, ո՞ն։ Այդ մարդը խնդրեցի այդ մարդուն էլ այդքան, որ հələ ոչ մեկին չասի։ Իսկ հավաքի քաղաքական մասը շարունակեց Հակ գրասենյակի ներկայացուցիչը։ Կարող են մենք բացածել ձայնը։ Դու բարձր խոսես։ Ժողովուր լսվում է։ Հա, հա, նորմալ լսվում է։ Նախ եւ առաջ ցանկանում եմ ողջունել այս շարժումը, որը ձևավորվել է շատ պարզ նպատակի շուրջ։ Քաղաքացու իրավունքով մերժել իշխանությունների առաջարկած կենսաթոշակային բարեփոխումների այս ռեֆորմը, որը ունի ժողովրդի վստահությունը։ Ի վերջո, ինչպես դա հաճախ լինում է, Զորաբյանի ելույթը քաղաքացիական նախաձեռնությունից սկսեց ծրվել դեպի հին ու բարի իշխանափոխություն, բայց կազմակերպիչները շատ դելիկատ հիշեցրեցին կրտսեր Լևոնին, որ դա հակ հանրահավաք չի։ Պայքար! Հարմար իրավիճակա։ Բայց մեր պետք գուցե նկատի ուներ կենսաթոշակայինի պայքարը միջև վերջ։ Ժողովրդ, պայքարը միջև վերջ կարելի է ցանկացած հարցը։ Իհարկե, բարգավաճ Հայաստան ստեղծելու համար կարելի է պայքարել միջև վերջ։ Ապահով Հայաստանի համար կարելի է միջև վերջ պայքարել։ Դե մի խոսքով sense համերար խնոտայի վրա կարելի է ավարտել սա, չէ՞։ Ես կարթախոսից պետք չէ խրտել։ Հարց չկա, չեն քրտնի։ Բայց ընդհանրապես մի քիչ քտիցակով այդ կարկախոսը շատ էլ հանգիստ կարելի էր անցկացնել։ Այդ ո՞նց։ Սենց։ Մենք կողմ ենք այս օրենքին։ Մենք ձեր հետ միասին պատրաստ ենք միջև վերջ պայքարելու։ Այո։ Էլի պայքարն է միջև վերջ, ուղղակի ազատ խոսակցական ոչով աշխատadrված։
Իսկ մեր հաջորդ պատմությունը մենք ուզում ենք կոչել մի ստատուսի պատմություն։ Չենք ուզում ասել, թե կոնկրետ ում ստատուսի մասին է խոսքը, սա վեր շատ ոնց որ առակ է, ինչ հետևանքներ կարող են ունենալ անմեղ ստատուսը Facebook-ում, եթե դու ասենք կրթության ու գիտության նախարար ես։ Չենք շեշտում կոնկրետ ում ստատուսն է։ Ահա, չենք շեշտում։ Ես առաջարկում եմ քննարկել մեր պետության վերանվանման հարցը՝ պատմական արդարության վերականգնման, հայրենատիրության եւ պահանջատիրության դիտանկյունից։ Կարծում եմ, որ առավել ճիշտ կլիներ հայկական բարձրավանդակի այս հատվածի վրա կառուցվող պետության անունը դնել Արևելյան Հայաստանի Հանրապետություն։ Հարգելի անոնիմ, որպեսզի կարողանանք պարտադրել Արևելյան Հայաստան, նախ պետք է պարտադրենք, որ քարտեզների վրա գրեն Արևմտյան Հայաստան, որովհետև եթե օրինակ չլիներ Հարավային Ամերիկա, գիտեք քարտեզների վրա Հյուսիսային Ամերիկան ոնց կանվանեին։ Ամերիկա, ուղակի Ամերիկա, դրա համար էլ մենք դեռ Հայաստանի Հանրապետություն ենք։ Բացի դրանից, սրանից հետո համաշխարհային բանկը, որ զնա մեզ գրանտ տա, միայն կեսն է տալու, իսկ մյուս կեսը պետք է տա Արևմտյան Հայաստան, պարոն Աշոտյան, անոնիմ։ Ուպս։ Լավ, դե հիմա որ Աշոտյանի այս նախաձեռնությունը արդեն գրվել է Facebook-ում, բնականաբար կսկսեն քննադատել։ Հայաստանի անունը փոխելը եւ Արևելյան Հայաստանի Հանրապետություն դարձնելը ընդամենը շղարշ է, մարդկանց մոլորեցնելու եւ խաբելու միջոց։ Բա սենց էլ պետք է լիներ։ Միրբե, բայց խզմալյաններ էր այս երեից մի հատ բան առաջարկում են ժամանակ, ինչ որ Հայաստան 3-րդ հանրապետությունը վախճանվել է, պետք է 4-րդը ստեղծել։ Այժմ Հայաստանում 3-րդ հանրապետության վախճանի եւ 4-րդի ստեղծման գործընթացներ են ընթանում։ Դե հիմա կթվա թե ստատուսա գրվելա, մենք հայերով կարդացինք մեր ներքին օղակներում, քննարկեցինք եւ վերջ։ Իհարկե, ես չէ որ ստատուսը կհայտնվի հեղինակավոր օտարերկրյա կայքերի լրահոսում։ Նախարարը առաջարկել է վերանվանել Հայաստանը։ Լենտա ռուներ։ Ահա։ Լավ, ոչինչ, կարևորը որ թշնամական կայքերը չեն սկսել սա շահարկել։ Վեստիկետ ազի հետ էս։ Հայաստանի կրթության նախարարը ասաց այն, ինչի մասին երազում, բայց լռում է Երևանը։ Դե մեզ մնում է մի մխիթարանք, որ գոնե անգլերեն չի տարածվել ու աշխարի ոչ ռուսախոս մասը սրա մասին չգիտի։ Հա, այդ պահով գոնե պլստացինք։ Հայ նախարարը առաջարկում է վերանվանել երկիրը։ Այս առաքի իմաստն էլ էր, որ ինտերնետի դարը ամեն ստատուս կարա դառնա միջազգային հոդված։ Այլի գոնե նենց արեք մենակ ընկերները տեսնեն ձեր ստատուսը։ Իսկ մեր յուրահատուկ թղթակից մեր Խաչատրյանը եւ ձեր խոնարհծառան այցելել են պլաստիկ վիրաբույժի ասուլիս։ Ինչ որ բան դզեցիք, իմ մասով խոսացիք։ Ինչպես ասում է հայտնի ասացվածքը, երբ պլաստիկ վիրաբուժության մասին ասուլիսը հրավիրվում, Arm Comedy-ին պետք է ներկա լինի։ Ես չգիտեմ պլաստիկ վիրաբուժ, որը դիմել է պլաստիկ վիրաբուժության Հայաստանում։ Պլաստիկ վիրաբուժ Կարեն Դանիելյանը պատմեց ոլորտի զավեշտները։ Այս վերջը ես մի հատ հետաքրքիր դեպք եղավ, ծնողը եկավ ինձ մոտ եւ հարցեց բժիշկ, ասում է, եթե քիտս վիրատեն, երեխայիս քիտս սիրուն չէ կծնվի արդեն, ասի հա երբի։ Իրականում սա կատակ էր ժողովուրդ, անտեղի մի ոգևորվեք։ Շատերը մտածում են, որ եթե քիթը շատ վիրատես, անցած քիթը վիրատես մի քանի սերնդում գենետիկան փոխվում են, բայց չէ։ Իսկ ինչ առաջընթաց կա հայրենական պլաստիկ վիրաբուժության մեջ։ Եթե տղամարդիկ առաջ դիմում էին հիմնականում միայն քթի վիրատության համար, այսօր սկսել են դիմել նաև դեմքի հարթեցման համար, կնճիռների վերացման համար, որովայն առաջնային պատի ձգման համար։ Օ՜, սա իրոք մեկ քայլ առաջ է։ Իսկ այս թեմայից չխոսելը ուղղակի հանցագործություն կլիներ իմ կողմից։ Եթե կինը ունի A chops, դա 0 առաջի chops կուրսք, հա, եթե ինքը ուզում է 2-րդ, 3-րդ chops-ի կուրսք, եւ եթե իր մարմնի ընդհանուր կառուցվածքը համապատասխանում է դրան, եւ եթե դու մտածում ես եւ ընդհանուր կուրսքը երևում է բնական, ես կարծում եմ դրա մեջ ոչ մի վատման չկա։ Ես ճիշտ ասած մենակ չեմ եկել այսօր իմ ընկերոջ հետ, որ խնդրեմ իրան մնալ գնայեք այդ ինքնն էլ մի քիչ։ Իհարկե։ Ուզում եմ որոշ փոփոխություններ, էլի։ Իհարկե։ Լայն։ Ես վարեր։ Դե ճիշտ ասած մի քիչ ամաչում եմ, բայց լրան ոնց է։ Դարեք։ Դարեք, ուրախ։ Ինչ որ բան է, դե ակնհայտ այդ խնդրի։ Ինչի համար։ Քթի հետ կապված։ Դե քթի է։ Քթի հետ։ Հա։ Ես դու գտնում եք որ քթի հետ։ Չէ, ինչի՞ է դա։ Ես հաճախ նկատում ունեի, որ sense-ից փոսիկ եմ ուզում։ Ահա, հա, որ հնարավոր է այդ այդ լինի մաչայական դուրս։ Մայքլ Դուգլասին ման, հա։ Գերգ Դուգլասին ման, պապայ, Սպարտակ, Ջիմ Կերին։ Հնարավոր է։
Comedian այսօր այսքանն էր։ Իսկ վերջում արդեն ձևավորված ավանդույթի համաձայն դիտեք օրվա վիդեո բոցը։ Իսկ կարծում եք վաղը հունվարի 18-ին պետք է կուսակցությունների առաջնորդները Լևոն Տեր-Պետրոսյան, Ռաֆի Հովանեսյան, Գագիկ Ծառուկյան գնան հրապարակ հասարակության կողքին կանգնեն։ Պարզապես։ Իսկ որ գնան ավելի չեն ոգևորի։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Ooh, that shark babe has such teeth, dear. And it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid, the baby. And he keeps them out of sight. Do you know where that shark bites? Ora tenas en gerainov gruzavik e inch eva vasela chi hase banan eras chmi drants ara e.